Jelenleste Tonight se nema na pet. Ke man kut ne dar kvi martu me se ni bare kam ne me kstren ko shakir me edin. Maestro ido aga khambi e mer man kakan. Fata me kadar ten jerri aki het. Jora te sini aine gatsu cishnerit. Kompas bendit Davidem. Arsalinem. E mer elask Davidem. Դավիթ Դավիթը եւ Արշավիր ողջույն։ Բոլոր աստղերը խմբակային երկեր ունենք, այսպեսի ենթաբաժին մուլտիկներից երկեր անկախության սերունդը հայկական էստրադայում անկական եվրատեսիլ Դավիթ ջան որը կընտրես։ Երևի կընտրեմ բոլոր աստղերը։ Բոլոր աստղերը։ Լավ, խմբեր գերը։ Լսենք, որերորդն է ցանկանում։ Առաջին։ Առաջին, ողնենի առաջին։ Գրած։ Հա, ասա Դալիթը։ Մի զարմացիր։ Կարմիր։ Կապույտիրանագույն։ Ապրես գեծ։ Գուշակված է Կարմիր Կապույտիրանագույն 40 միավոր ունի Դալիթը։ Ասում եք վերջ կյանքին անգույն։ Եվ գունավոր դրամատրությամբ Դալիթան ընտրում է եւս մեկ երգ։ Շարունակենք, բայց երկրորդ նոտան։ Երկրորդ նոտան։ Լավ։ Այո, Դավիթ։ Մեր պապերի օջախն ու տունը Կիլիկիա։ Ճիշտ է։ Բաղդրաշան մանարը։ Դեմի բան ուշեք մենք։ Դավիթն է խաղի մեջ։ Ես կարող եմ ընտրել, հա, երրորդ նոտան։ Երրորդն ես ուզում, լավ։ Ասա, Դավիթ։ Ժողովրդը բա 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 դին դի դի Գոնքի կորնեք այդպեսի տող կեցես Դավիթ բարևի երկիր կոչվում է Հայաստան համահայկական հիմնադրամի համար ամեն տարի տարիներ առաջ գրվում է երգ ասա չորրորդը Չորրորդը 80 միավորը Ռոստելեկոմը կդարձնի 160 եթե ճիշտ կռահեք մեր ընկեր Ռոստելեկոմը մեզ հետ Նվիրիր կյանք Նվիրիր կյանք այո պարգև իր կյանք ու թև դարձին մեկի համար արև Նվիրիր կյանք հիմնադրամի հիմն էինք լսում Լավ Ակտիվացիր Արշավիր մի թող նրանք այսքան առաջ գնան Դավիթ ջան ինչ ես ընտրում Ունենք մուլտիկներ անկախության սերունդ Մանկական Եվրատեսիլ Մանկական Եվրատեսիլ ձեզ շատ մոտ Որերորդը Առաջին նոտայից Լավ Առաջինը Դավիթ։ Ինչն ասած չեմ բանում։ Չգիտեք, ոչ երկել եք, ոչ գիտեք, ոչ էլ լավ ներկայացրել եք այս երգը։ Sweety baby։ Baby, sweety baby, այո, Compass Band-ի երգը։ Ինչ որ տարբերակում նաև Դալիթան էլ կա, չէ՞։ Այո, այո, այս երգի շատ հավաշ։ Մի կատարման մեջ Դալիթան էլ իր ներկայությունը ուներ։ Ճիշտ է։ Գնում ենք առաջ։ Այո, երկրորդը։ Այո, վերջապես, Արշավիր։ Չգիտեմ որ նա։ Չգիտես Փարեֆ տալի մնա։ Նա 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 նա։ Երկի մի քիչ լսեմ։ Երկի։ Ինձ իզ Փարեֆ տալի։ Նա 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 նա։ Որ սիրում եմ իրեն, մամա դասած։ Այո, ճիշտ է։ Ովոչկա երկայո։ Ով Արզումանյանի դե ովոչկա արդեն չեն ասում, մամանի հասակին է հասել արդեն։ Որքան ժամանակ է շուտ է։ Այդ ձեզ նայում ենք մայստրո, հասկանում ենք, որ ծերանում ենք, բարոյ սրակ ծերանում ենք սիրելիս, ասա Արշավիր։ Երրորդ նոտա։ Երրորդը, մանկական Եվրատեսիլից։ Այո, Արշավիր։ Վայ, վայ, վայ։ Օքեյ, երկու։ Մոտիկ, մոտիկ մարդը։ Մոտիկ, շատ, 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 Շատ հրաշալի մի աղջիկ։ Այո։ Անունը ի՞նչ էր այդ աղջիկը, հիշում ես։ Դալիթ։ Դեյով էր սկսել։ Դեյով էր հաստատ։ Դալիթ, հա։ Մեծ դար։ Ահա։ Դալիթը։ Armenia։ Welcome to Armenia։ 2011 թվական քաղաք Երևան։ Հիմա քաղաք դուք արդեն քաղաք էլի։ Այո։ Համերգասրահ։ Ընտրում ես Արշավիր։ Ես եմ էլի։ Ահա։ Այն մանկական Եվրատեսիլի վերջինը պահենք։ Պահենք։
Լավ, մատ մուլտիկները փորձենք։ Մուլտիկներից փորձենք, որ երրորդն է ցանկանում։ Երրորդը։ Երրորդը։ Դարամ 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 բաբամ բաբամ։ Շել։ Ինչ որ մեկը քայլում էր ու ինչ էր։ Աշելկունչիկ։ Աշելկունչիկ։ Հա, շելկունչիկ։ Օ՜, Դավիթ, չէ։ Ոտքերով քայլեր եմ անում, գնում եմ, գնում Պիմպին աշուն եմ գնում։ Երկու երբ Դավիթը չի մասնակցում։ Հա։ Դավիթը ատրում է ստաժնե փորեցին։ Է։ Ոչ։ Ոչ, ոչ։ Մուլտֆիլմ առաջին օտան։ Առաջինը մուլտիկներից։ Ասա դալիկը։ Ես մկնիկնեմ պոյ-պոյ։ Լա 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 լա։ Այո, Ադելխանյանի։ Լավ, ի՞նչ սխմեցի, ես ուրիշ բան եմ։ Պոյ-պոյ մկնիկը։ Ճիշտ է։ Շաունակենք մուլտերը երրորդ, երկրորդ օտան։ Երկրորդ։ Առաջին արշավիճը։ Ոչ, ես չեմ սխմելու է։ Չուդո-Օստրով, ճիշտ է, Չունգը Չանգը կոչվում է երգը։ Ճիշտ է, վերադարձի Դավիթ ջան։ Ապրեքսիոն լեգկո է պրոստը։ Ես չեմ սխմում այդպես։ Ա, ես եմ ընտրում։ Չէ։ Ես եմ էլի, անկախության ինչ։ Անկախության սերունդ։ Դուք եք այդ սերնդից, բայց ձեզնից մեծ ձյաձաներն ու ձյաձաներն են երկում։ Հա, առաջին է։ Առաջին։ Այո, Դավիթ։ Երջանկություն ես իմ, ռազմական երջանկությունն ես իմ, կեցես։ Անտրես։ Մուլտֆիլմերից վերջին օտան։ Վերջին է մուլտֆիլմերից։ Որ մուլտիկից է։ Արիել մուլտիկից, բայց մի օպե։ Ճիշտ է, ճիշտ է։ Հայերիք։ Կրամպ է, ռուսալք է, ճիշտ է։ Չրան արսից է։ Under the sea։ Հան։ The Little Mermaid Dust։ Հան։ Ասա։ Դալիտա։ Անկախության աստղեր։ Այո։ Սերունդ, սերունդ։ Ոչ, աստղեր էլ կարող ենք ասել նրանց։ Երկրորդ նոտան։ Երկրորդ։ Այո, Դավիթ։ Օլե, չէ։ Արին։ Նա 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 նա։ Նա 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 նա։ Սոֆի Մխիալի եւ այո, պրոստ։ Օրը եւ։ Օրը ներկա։ Ներկա։ Այո, օրը եւ ներկա, ճիշտ է։ Այդ դուրս է ծերը գիտես։ Այ դավո։ Դավիթի խաղի մեջ է։ Ահա, անկախության սերունդի երրորդ նոտան։ Երրորդը։ Այո, դա ռեինկարնացիա։ Ճիշտ է, լավ է։ Դավո, տեսնում եք հերջի տալիս դա։ Ջան, Դավիթը ձեզ հերջի տալիս խաղալու։ Ինչ ես ուզում, Դավիթ ջան, 1-2 ունենք անկախության սերնդից եւ մանկական Եվրատեսիլի վերջին։ Ուզում եմ մանկական Եվրատեսիլին վերջին։ Վերջին, վերջին։ Այո, առաջինը նրանք էին։ Այո, Արևիկ երազանքների։ Երազանքների, բարի փերի, ճիշտ է։ Գուշակված է Մեղեդին։ Հսա պրծնի մի հատ։ Ես դու կա։ Անկախության սերնդի վերջին օտար։ Անկախության սերնդից։ Armenia Navy Band Ararat-ով։ Հա, հա։ Ոլերան մասին էր։ Նա նա նա։ Ararat-ն էլ ի՞նչ ճիշտ է ասում, էլի։ Ապոբեկ առաջին փուլը հարցաբանել։ Երաժշտական 170 միավոր ունի Արշավիրը, Դավիթն ունի 550 միավոր, 280 միավոր Դավիթն։ Ամեն ինչ կարող է փոխվել։ Երկրորդ փուլում համեցեք, թող ձեզ երաժշտական կլորը տանի հանգստանալու եւ բերիք։ Կոմպոս բենդը եւ Դավիթան այսօր մասնակցում են Գուշակիր Մեղեդին հեռուստաշոուին։ Համեցեք, Երյակ ջան, 550 միավորով արջևում է Դավիթը, ունենք հետեւյալ ենթաբաժիններ, Արևմտյան աստղեր, բարի երեկո Եվրոպա, էլի մեծերի արդեն
Good evening Europe, այդ արտահայտությունը ձեզ շատ ծանոթ է, եւ երգում են աղջիկներն ու Երևանյան երգեր։ Որն ես ուզում, Դավիթ? Բարի երեկո Եվրոպայից սկսենք։ Good evening Europe, գնացինք։ Այո, այո, Դալիթա։ Հայ, վայ, ես էի, հայ, ինձ ծած, Դավիթ։ Շուրարի, շուրադայ, without your love։ Ճիշտ է։ Գեծես Անդրեի երկը առաջին անգամ 2006 թվականին Հայաստանը ներկայացավ Եվրատեսիլին հենց այս երգով։ Արևմտյան Արևմտյան աստղեր ունենք, այո։ Այո, Դավիթ, Michael Jackson Hollywood Tonight։ Hollywood Tonight, ճիշտ է։ Գուշակված արևմտյան միավոր, դու ավելացնում ես քո միավորներին եւ ընտրում ենթաբաժին։ Բարի երեկո Եվրոպայից, էլի։ Գնացինք առաջ։ Այո, Դալիթա։ Քելե, քելե։ Քելե, քելե, սիրուշը։ Ճիշտ է։ Նանանամի, նանանամի, բմի, քելե, մուվ, քելե։ Հե, հե, քելե։ Շարունակենք։ Շարունակենք։ Բարի երեկո Եվրոպայ ընթաբաժինը։ Lonely Planet? Lonely Planet! Sorry, I'm sorry! Այլի եսը? Արևմտյան? Արևմտյան! Այո, Շակիրա, whenever, whenever, չէ? Ճիշտ է, Շակիրա! Whenever, wherever! Ճիշտ է! Ժամանակները երկրորդն է թե երրորդը։ Որն ես ուզում։ Բարի եւ երեկո Եվրոպա։ Արևմտյան։ Արևմտյանը։ Ու երրորդ։ Այո, Դավիթ։ Beatles։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Hard can't buy me love. Can't buy me love. Ինչու՞ ված է։ Հենց Beatles-ի։ Ձևաչափով էլ հարակված է Compass Band-ի ելույթը։ Այո։ Չէ՞։ Եվ գիտեմ, որ շատ եք սիրում։ Արևմտյան ասում։ Արևմտյանի վերջին կատարումը։ Այո, Դավիթ։ Whitney Houston, When You Believe, Mariah Carey։ Այո, Mariah Carey, Whitney Houston, When You Believe, այո, Miracle Houston։ Լավ։ Ահ։ Երկում են աղջիկները։ Աղջիկներն են երկում հիմա։ Հասմիկարապետյան, բայց դու չգիտես։ Ես ուրեմն չեմ իմանա։ Չես իմանա։ Այո, ես ասել եմ, թե չեմ իմանա։ Ճիշտ է։ Երկում են աղջիկները, բան ամբողջ աշխարհը, թե մենակ Հայաստանը։ Ես քեզ ասեմ, աղջիկ Հայաստանի։ Երևանյան։ Երևանյան եմ։ Ընտրված եմ, Ֆորշնալին։ Այո, դա Ֆորշ Երևան։ Այո, Ֆորշ։ Ասի Ֆորշնալին էլ ասա։ Երևանը մենք ենք, հա։ Ճիշտ է։ Երևանը ծուրուշ ենք, Երևանը մենք ենք։ Ռամանկերսինը չգրված օր ենք։ Երևանյան։ Երևանյանն է։ Շարունակում ենք։ Աստանցին ասա։ Կոնստանտին Նորբելյան։ Այո, ճիշտ է։ Հեղինակին, որ գիտես, արդեն լավ է։ Կրկին Դավիթն է ընտրում։ Երևանյան։ Երևանյանը։ Սվայլ այլ Երևան։ Ասա Դալիթը։ Երևան, հա, իմ Երևան։ Քիչ է միայն ասել Երևան։ Արման Հովանեսյան։ Այ, իմ Երևան, բայց չեմ հիշում։ Նա, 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 նա։ Երևան գնալու եմ։ Գնալու եմ։ Ճիշտ է Դալիթը։ Իմ Երևան գնալ, հա, լավ, օքեյ։ Ունենք Երևանյան Դալիթա ջան եւ երկում են աղջիկները, ունենք մի հատ էլ բարի երեկո Եվրոպայից։ Մերոնք երկում են աղջիկները։ Երկում են աղջիկները։
Այո, դա։ Մի բան չեմ էլի։ Ասում եմ դալի քաչի հասը։ Դա պա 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 պա։ Դա պա։ Ֆանան տան տան տան։ Էй, դասը դասը մեսա։ Ֆանան տան տան տան։ Դավիթ 1, Դավիթ 2։ Ես չեմ կարող ասեմ իրա թե։ Դավիթ։ Է։ Ասեք լավ։ 1։ Պարզում եք Դավիթ 2-ը, հո։ Տիտիս կոչվում է Սիմա Հակոբյանի այս երգը լավ չէ։ Գիտե՞ի։ Գիտե՞ի, մելոդիա։ Մես։ Դա արշավին է, բարի երեկո Եվրոպա։ Վերջին գործը։ Այո, դանի թանդի։ Genealogy։ Genealogy խումբը, այո, Face the Shadow գործը։ Երկոզար տասնենք թվականին, հենց այս երգով Genealogy խումբը ներկայացավ։ Երևանյան։ Երևանյան երգերը, վերջինը։ Thank you։ Այո, դալի թամ։ Երևանի սիրոն աղջիկ։ Արնո Բաբաջանյան, ճիշտ է, վերադարձիս։ Շատ ջավիտ են բղամարդ եմ էլ է։ Ընտրում է։ Այսքեն երկում են աղջիկները, ուրիշ բան չունենք։ Ոյ, ոյ, ոնց էր երկյան։ Սիկը տակսոնա Շահգերդյանը հարսիկի շորի մասին այսպիսի։ Եվ վերջին կատարումը երկում են աղջիկները։ Ենթաբաժնից։ Խմբակային ես երկը, ասա։ Բա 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 բա։ Խմբակային։ Մի քանի հա երկարվեստի։ Ես խարչել չեմ, խառնեցի, բայց սա կմտածեմ։ Ոչինչ։ Գոգան, Ալլա Լևոնյանը, Վարդուհի Վարդանյանն ու Զարա Բաբան էին փոքրիկ երգում էին։ Գործ արսեն Գրիգորյանի ու Անիտա Ախվերզյանի գրած։ Մենք սպառեցինք նաև երկրորդ փուլի։ Երաժշտական հարցաբազան։ 1043 միավորով արջևում է Դավիթը, 964 միավոր ունի Դալիթյան և ցավոք սրտի արշավիրը 252 միավորով դրվում է մեզ։ Մենք ծափարում ենք Կոմպոս բենդի մասնակցի, բացում Ռոսելեկոմից մրցանակ ու ասում կհանդիպենք Դալիթայի ու Դավիթի հետ երրորդում, որտեղ երաժշտական սակարկում է լինելու, դինելու են կրկեր Նարբաց։ Մանկական Եվրատեսիլի մեր պատվիրակներից Դավիթն ու Դալիթան հասան երրորդ փուլ, որտեղ սկսվելու է երաժշտական սակարկումը։ Առաջինը սկսելու է Դավիթը, նա ունի առավելագույն միավորները։ Դավիթ ջան, լսիր հուշումս, հետո սկսիր աճուրդը 7 նոտայից, երկ անվերջ կանչող ու անուշ տանջող աչքերի մասին։ 6 նոտայից։ Դալիթա ջան, դու Գուշակիր։ Գուշակիր, ասում է։ Լրություն։ Նանարամ, նանանա։ Դավիթ, 1։ Նանարամ, 2։ Երեկ։ Չկա պատասխան։ Մեկ միավորը գնում է Դալիթային։ Ո՞ր, ո՞ր, ո՞ր։ Անորած կեզապես կանարը։ Մայստրո Օրբելը։ Այո։ Բա։ Արևիկ է անունըց, արևիկ։ Այս երկը բացահայտում է, թե ինչից է սկսվում ընկերությունը, Դալիթա։ Ռուսերեն երկ։ Հա, ռուսերեն, 7 նոտայից։ 6։ 6։ Այսինքն ես եթե գուշակ եմ, դու կարող ես թողնել իրեն 6-ից կամ ասել 5։ Ահա, լավ։ Նոտայից։ Չէ, գուշակիր, գուշակիր։ 6-ից։ Էլի գուշակ եմ ես։ Հա։ Ատուլիպկի, նա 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 նա։ Ատուլիպկի, նա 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 նա։ Ատուլիպկի ճիշտ է։ Շայցկո գործն է, այո։ Բացահայտվում է, թե ինչից է սկսվում ընկերությունը, այո։
Հաջորդը, 1-1 դարձավ հաշիվը։ Համարյա ձեր հասակակից երկչին կար ժամանակում համաշխարհային ճանաչում բերած երկերից մեկը, որը փոքրիկի մասին է։ Անգլերեն երկ։ 5 նոտայից։ 5? Լավ։ Դալիտը չկա։ Լավ, 4 նոտայից։ 4։ Դե պրոստը ինձ երկ համաշխարհային աստղ անգլերեն, ուզում եմ ասեմ շարունակեմ, է։ Լավ է, 3։ 3, լավ, ծեր վերջին։ Չէ, դեռ ենք ասում։ Նոտան, լավ։ Քան 4-ը, 4-ը նոտա։ 3 նոտա, վերջ։ 3։ Ես 3, դու 4։ Նա, նա, նա։ Դու չես կռահում։ Դավիթ։ Ես չեմ։ Դավիթն է 3 նոտայից։ Դե, չէ։ Կա պատասխան։ Չեք։ Դավիթ 2։ Ստում ես իմ աչոկները տամ դալի։ Դավիթ 3, միավորը գնում է Դալիթային։ Նվագեք մեզ այդ երգը, մի քիչ էլ, գուցե կռահե։ Baby, only Justin. Baby, Justin. Baby, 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 all night. Երկու Դավիթային և ևս մեկ հուշում։ Տարվա մեջ այդ տոնական օրվա սահմանափակ քանակի առիթով սփոփանք հայտնող երգ ռուսերեն։ Հաստատ գիտեք այդ երգը։ Տարվա մեջ այդ տոնական օրվա սահմանափակ քանակի առիթով սփոփանք հայտնող երգ։ Տարվա մեջ մի անգամ, մեկ անգամ։ Այո, տարվա մեջ այդ տոնական օրվա սահմանափակ քանակի առիթով։ Հա, տոնական սահմանափակ, ես եմ գուշակում։ Դու ես սկսում սակարկել։ Հա, սակարկել, 7 նոտայից։ 7? 7։ 6։ Դու? Գուշակիր։ Գուշակիր 6-ից։ Հա։ Ա, դու չէ։ Եղել է արդեն Դավիթ։ Նա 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 նա։ Հեսա դաս։ Թող ինքը տանջվի մենա։ Նա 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 նա։ Թող կրաս գա դու։ Ձերքու երկու դարձավ հաշիվը։ Ուզբեկոտնի օկնուժը пешеходы по лужам. К сожалению, дзера. К сожалению. Только раз в году. Տարվա մեջ այդ տոնական օրվա սահմանափակ քանակի մասին։ Լավ, վերջին հուշումս ու արդեն կորոշվի, թե ով է խաղալու սուպերխաղում։ Երկ, որում անգլիացի 4 տղաներ խոստովանում են անմնացորդ սիրահարված լինելու մասին։ 4 տղաներ։ Նոր խումբա թե հին։ Մենք չենք խաղում։ Այլ գուշակություններ չեն կանում։ Ինչքան հնարավոր է, թափանցեք, հուշում եմ։ Դե լավ, 6 նոտա։ Դալիթա, դու։ Գուշակիր։ Գուշակիր 6 նոտայից։ And I love her. Եվ նա կարավ է, այո, Beatles, and I love her. Եկ միավորով, եզրափակչի ուղեկիր ստացավ Դավիթը Կոմպոս բենդից, իսկ մեր այսօրվա հեքիաթային աղջինակին մենք ասում ենք շնորհակալություն խաղի համար ու հանձնում Ռոսելե Կոմպոսից կրծանակ։ Շնորհակալություն Դավիթա, քեզ հաջողություն, Դավիթ հեռացին, որպեսզի պատրաստվես ու գա սուպեր խաղ խաղալու 30 մարկյանում 7 նոտա գուշակելու։ Մենք հասել ենք եզրափակչին և Դավիթը հենց սկզբում առաջին փուլի ձևեց շատ բարձր միավորներ ուներ և նա էլ եկավ հասավ եզրափակին։ Համեցեք Դավիթ։ Դավիթ ջան, 30 վայրկյանում ես և 7 երգ, ըստ իս պետք է որ կռահես և գուշակես։ Դու պատրաստ ես։ Հա։ Ինչ քեզ կարող է խանգարել։ Չէ, ես կարող եմ ապստել շուտ չկողնորոշվեմ։ Դե կողնորոշվիր, այս ծափահարությունները թող կողնորոշեն քեզ դեպի հաղթանակ։ Սկսեցինք։ Արագ, արագ, արագ։ Քեզ միշտ սիրել եմ, իմ վարդագույն ընկեր։ Ճիշտ է, ճիշտ է։ Այստեղ ծնվել, այստեղ մեծացել Բաբաջանյան։ You believe in love, sure. Ճիշտ է, sure. Կեցես։
Հայաստանի Հանրապետության հիմն։ Օրենքը ճիշտ է, Արսեն Խանաչյան։ Հետո էլի։ Հետո կը։ Լավ։ Ինչ փարեսա։ Քոչարի։ Դա Քոչարի։ Քոչարի։ Հետո էլի։ Հետո, լավ, վերջինը։ Բանակ, ծառայելու ենք։ Ես ուրեմն դառնալու չեմ։ Լավ, 7 վարկանն ենք երկու, երբ փորձենք կենտրոնանալ։ Սեղմի արդեն։ Կաքսե։ Դաքսե, կաքսե, կաքսե, այո։ Ճիշտ է։ Ու նայ, Stevie Wonder-ը ունի շատ հետաքրքիր մի տարբերակ այդ շատ հայտնի երգի, երբ որ Happy birthday! Ճիշտ է, եւ նա գուշակունը բոլորի հետ։ Ծոտավերեմ։ Hi, David, Compass Band. Շնորհակալություն։ Ռոսերը կոմից ստացել մրցանակը, David ջան, շնորհակալություն խաղի համար։ Քեզ ցտեսություն։ Այսպեսին մեր այսօրվա խաղը, սիրելի բարեկամներ, մայեստրո, այսպեսին լավ սերունդ ունենք նոր, երաժշտապես կրթված, ձեզ հետ գուշակիր մեր հետին, մեր ռուսաշողներ, ես ավետ դարձայան եմ կարդիպեք։